ուղերին դուլ չտան, որ այն գործընթացը, որը իրենք մեկնարկել են, ասնեն ավարտին, քանի որ դա կործանարան է լինելու եւ Արցախի, եւ Հայաստանի համար։ Միացում, միացում, միացում։ Հարգելի այրենակիցներ, այսօր համացանցում պտտվում էր մի տեսանյութ, որտեղ թշնամական երկրի մայրաքաղաք Բաքվում բազմահազարանոց ցույցը պահանջում է Զանգեզուրը։ Թուրքերը հիմա էլ հարց են բարձրացրել, որ Զանգեզուրը իրենց հողն է և ուզում են պայքար սկսեն Զանգեզուրը վերցնելու համար։ Դա արդյունք է կապիտուլյանտ իշխանությունների շարունակական լսեմացուցիչ քաղաքականության։ Կոչ ենք անում բոլոր հայրենասեր մարդկանց, ովքեր ուզում են, որ իրենց ապագա երեխաները ապրեն Հայաստանում, այլ ոչ թե Ադրբեջանում կամ Թուրքիայում, ոտքի կանգնեն և սկսեն պայքար, որը անկասկած պսակվելու է հաղթանակով։ Մի կոչ։